Իրականում մեր գործերը լավ են, եւ սա ամենակարևոր նորությունն է։ Մինչեւ 2020 թվականի բյուջեի քվեարկությունը եզրափակիչ ելույթում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, ապա հավելեց. գործերն ավելի են լավանալու։ Հիմա արդեն 19 թվի արդյունքներով մեկ շնչին հասնող ՀՆԱ-ով առաջ ենք անցնում Վրաստանին։ Բայց առավել կարևորը 2020 թվականի արդյունքներով մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի ծավալով մենք առաջ ենք անցնելու Ադրբեջանից։ Պետբյուջեն, այո, հեղափոխական է եւս մեկ անգամ հայտարարեց վարչապետը, այն հեղափոխական է նաեւ աղետի գոտուն դրամադրվող ֆինանսական աջակցության առումով։ Կառավարությունը նպատակադրվել է Գյումրին ազատել տնակներից։ Մյուս տարվա բյուջեով աննախադեպ մեծ թիվ է տրամադրվել աղետի գոտու խնդիրներին 3 միլիարդ դրամ։ 18-ից ի վեր 66 միլիարդ դրամով ավելացել է պաշտպանական բյուջեն, մայիսից ի վեր Հայաստանը ձեռք է բերել աննախադեպ քանակի զենք, զինամթերք, սպառազինություն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ շարունակելու է քաղաքականությունը տարածաշրջանում ռազմական հավասարակշռությունը վերականգնելու ուղղությամբ։ Վարչապետի խոսքով Հայաստանն ունի ամենացածր գնաճներից մեկը։ Աշխարհում սննդամթերքի գները աճել են 6, մեր երկրում 0.1%-ով։ Կառավարությունը նաև փակում է ԱՀ-ի գործարար հանրությանը ունեցած պարտքը։ Ասում ենք, եղբայր, կարող ա փողա պետք ձեզ։ Կամ մենք պարտք ենք ձեզ, մենք չենք այդ պարտքը կուտակել նախկին կառավարությունները, բայց մենք փակում ենք այդ պարտքը։ Նիկոլ Փաշինյանի բնութագրմամբ իրենք սանդուղք են բարձրանում, որն ունի 100 աստիճան։ Հիմա 4-4 են բարձրանում, սակայն ընդդիմադիրներն ասում են 12 թռեք։ Մեզ դուր է գալիս, անկեղծ ասեմ, մեզ դուր է գալիս, որ դուք մեզ ասում եք 12 թռեք, 24 թռեք, մեզ դա դուր է գալիս, դες դուք տվեք մեզ եւ մենք կթռնենք անպայման։ Բյուջեն դրվեց քվեարկության, կողմ քվեարկեց Իմ քայլը, դեմ Բարգավաճ Հայաստանն ու Լուսավոր Հայաստանը։ Ազգային ժողովը առաջին ընթերցմամբ ընդունեց, երկրորդով մերժեց Արման Աբովյանի նախագիծը։ Պատգամավորն առաջարկում էր ավելացնել խմբակցությունների փորձագետների թիվը։ Չնայած նրան, որ պետական իրավական ուշտական հարցերի հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, Իմ քայլը խմբակցությունը քվեարկելու է ազատ։ Հիշեցնեմ, որ առաջին ընթերցման ժամանակ օրենքը ընդունվեց, երկրորդ ընթերցման ժամանակ հանձնաժողովը միաձայն ընդունեց օրենքի օրենսդրական փոփոխության նախագիծը, փոքրինչ զարմանալի եւ զարմանալի չէ, ինչ ասեմ։ Շատ կարեւոր օրենք էր, ցավոք չանցավ։ Մեկ այլ նախագծով ԲՀԿ-ն առաջարկում է զինվորին նվաստացնողին եւ ինքնասպանության դրթողին պատժել մինչեւ 14 տարի ազատազրկմամբ։ Մարդու իրավունքների պաշտպանության խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանի խոսքով ոչ կանոնադրական հարաբերությունների պատճառով զինված ուժերում յուրաքանչյուր տարի ավելի շատ զոհ են կունենում, քան թշնամու գնդակից։ 2019-ին արդեն ինքնասպանության 10 դեպք է գրանցվել։ Մենք պարտավոր ենք այս փոփոխությունները կատարել։ Ես հասկանում եմ նաև, որ միայն խստացնելով քրեական պատասխանատվությունը մենք այդ ենթամշակույթը չենք կանխելու։ Ես ուսումնասիրել եմ Իսրայելի օրինակը, ուսումնասիրել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բանակում տիրող օրինակը, այնտեղ հատուկ հանձնախմբեր են ստեղծված, հոգեբաններ, որոնք եւ տարբեր մասնագետներ, որոնք աշխատում են այդ ենթամշակույթը կանխելու եւ բավականին լուրջ արդյունքներ են արձանագրել թե Իսրայելի բանակում եւ թե Միացյալ Նահանգների բանակում ինքնասպանությունների կանխման հետ կապված, բայց ես կարծում եմ, մենք պիտի անենք առաջի քայլը։ Առաջի քայլը պիտի խստացնել պատժաչափերը, որպիսի դա լինի զսպողողակ այն զինվորի, հրամանատարի, չգիտեմ, կոմանդիրի համար, ով կարծում է զինվորը իր ստրուկներ ենթական է եւ կարող է նրան պարբերաբար նվաստացնել։ Ինքնասպանության դրդելու հոդված 110-ը մեր քրեական օրենսգրքով նախատեսում է մինչև 3 տարի ազատազրկում։ Նոր նախագծով զինծառայողին ինքնասպանության հասցնելու պատժաչափը բազմապատիկ անգամ մեծանալու է, սահմանվելու է նոր գլուխ։ Ինքնասպանության դրդելը համարվելու է զինվորական կարգի դեմ ուղված հանցագործություն։ Օրինագծով զինվորին նվաստացնողը, ցանակողը, ստորացնողը, ինչի հետևանքով զինվորը սպան կդիմի ինքնասպանության 6-ից 12 տարի, իսկ ռազմական դրության կամ պատերազմական գործողության ժամանակ մինչև 14 տարի կազատազրկվի։ Շատ կարևոր նախաձեռնություն է ձեր կողմից, բայց այնուամենայնիվ չեք կարծում, որ սրա պրակտիկայում իրականացումը կարող է որոշակի ռիսկեր պարունակի, թե
նախաքննական թե հետաքննչական թե դատական համակարգում մտածելով որ ռիսկեր կան, բա կարող է նախաքննությունը սենց մեկնաբանի, կարող է սպանությունը հանկարծ ինքնասպանություն մեկնաբանի, ինչպես այսօր իր Facebook-յան էջում գրել էր հասարակական կազմակերպության իմ շատ հարգարժան ներկայացուցիչներից մեկը, եթե մենք այդպես մտածենք եւ վախենանք, ուրեմն մենք ոչ մի քայլ պիտի չանենք, ուրեմն պիտի մնա այդ միջև 3 տարի հոդվածը քրեական օրենսգրքի 110, պիտի շարունակեն ասեն այդ տղալը մի հատ էս տարի լվա, մի հատ տակոշիկս լվա, մի հատ գնա զուգարանը ավլի եւ դրա արդյունքում եթե զինվորը պարբերաբար նվաստացման ենթարկելով գնա այդ քայլի, այդ կամանդիրին էլ եթե հլը մի հատ էլ բռնեն, միջև 3 տարի պիտի ընդհանրապես դատապարտեն եւ վերջ։ Սա ազնիվ պատժաչափ չէ ըստիս։ Խստացումը առաջին քայլն է բանակում բարոյահոգեբանական մթնոլորտը փոխելու համար, հիմնական զեկուցողի խոսքով առարկայական քայլեր են ձեռնարկվելու։ Մասնավորապես բանակում ցանկանում են ներդնել ինքնասպանությունների կանխարգելման ծրագիր, ինչպիսին Իսրայելում, Միացյալ Նահանգներում, Եվրոպական երկրներում է։ Աշխատանքներին ներգրավելու են հոգեբաններ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, վերապատրաստվելու է սպայական անձնակազմը։ Մանրամասն ուսումնասիրել եմ կրկին պատերազմող երկիր Իսրայելի օրինակը։ Իսրայելի պաշտպանական բանակում 2006 թվականից ներդրվել է ինքնասպանությունների կանխարգելման ծրագիր։ Համաձայն ընդհանրապես մի քանի ամիս առաջ դիտարկումների, այդ ծրագրի կիրարկումից հետո Իսրայելի պաշտպանական բանակում ինքնասպանությունների թիվը նվազել է 57%-ով։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը շեշտեցին թե ԲՀԿ-ի, թե իմ քայլի պատգամավորները։ Հույս կա, որ այս նախագիծը կարա հանդիսանա հիմք, որպիսի նման տեսակ հանցագործությունները նույնպես նաև պակաս են։ Պատերազմող երկիր ենք, մենք իրավունք չունենք զինվորի դեմ ուղված որևէ արարքի վտանգավորությունը թերագնահատելու։ Այո, պետք է խստագույնս պատժվեն այն ինքնախապեյության հետ գրկախառնված զինվորները, ովքեր լավ տղեկ են եւ իրանցից վատ տղեկին ուզում են ճնշել։ Հնարավոր է, որ այդ դեպքերի ժամանակ լինեն այնպիսի հիվանդություններով տարապող երիտասարդներ, որոնք պետքա բանակում չլինեին։ Մենք համոզված ենք, որ զինակոչային համակարգը, որտեղից զորակոչվում են բանակ, հիվանդ զինվորների չեն տանում բանակ։ Այստեղ ես կարծում եմ, երբ որ ասում եմ մաքսիմալ ջանք, մենք պետք է հասկանանք։ Սկզբից ոնց ալու մի 6 ամիս, հետո չգիտեմ մի տարի, եւ այլն, այդ որ հետազոտում են հասկան։ Այստեղ ես կարծում եմ լուրջ խնդրեմ կա։ Մարդիկ, ովքեր հասցնում են ինքնասպանության հայ զինվորին, թշնամուց բեթար են։ Ես անուններ չեմ հնչեցնի, իմ ընկերոջս եղբայրը զոհվեց բանակում 2000-ականների սկզբին եւ իրեն հասցրել են ինքնասպանության։ Դրա համար այս թեման այսօրվա Տիկին Զորաբյանի բարձրաձայնած թեման ինձնով ոնց որ միանգամից ես վերապրեցի դա։ Իմ ձեռը որ ճարելներ, ես ցմա կդատեի այն մարդկանց, ովքեր հայոց զինվորի վրա կամ հայոց զինվորին հասցնում ենք ինքնասպանության։ Մենք պետք է գտնենք հիվանդությունը եւ փորձենք բուժել, կանխարգելել։ Իհարկե խիստ պատիժը շատ կարեւոր է, ինքնույնպես կանխարգելիչ դեր ունի, բայց առավել կարեւոր է գտնել այն կարեւորագույն նյուանսները, որի հիման վրա կանխարգելող օրենքների մենք նոր փաթեթ կարող ենք բերել։ Ինքնասպանությունների վիճակագրությունը թույլ չի տալիս ձեռքերը ծալած հետևել իրավիճակին, կարծում է Շաքե Իսայանը։ Անդրանիկ Քոչերյանը կարևորում սպայական կազմի որակները։ Առաջին հերթին մեր սպայակազմը պետք է այդ իր էլիտար կարգավիճակը վերականգնի։ Վերջնաշվով մենք անդադար հպարտանում ենք այն էլիտար զինվորականներով, ինչպիսին Մոնտենա, Լեոնիդնա, Մյուսներն են, որոնք մեր հերոսապատումները կերտել են, նրանք միայն հրամանների լեզվով չեն խոսել զինվորների հետ։ Նրանք նաև սրտի լեզվով են խոսել։ Օրենքի նախագիծը ընդհանրապես այս ճանապարհի սկիզբն է։ Եվ այո, ես պետք է համաձայնվեմ պարոն Քոչարյանի մտքին եւ երկրորդեմ։ Ես ինքս ուզում էի մեզ այսպես ազնիվ հարց ուղղել, թե արդյոք մենք ունենք այսօր այնպիսի ինստիտուտ, երբ հրամանատարները կամ հոգեբանները կարողանում են հետևել զինվորի վարքագծի փոփոխությանը եւ այսպես պատշաճ միջամտություն ցուցաբերել։ Կարծում եմ պատասխանը ակնհայտ է։ Իմ քայլը խմբակցությունը կողմ է քվարկելու այս նախագծին։ Օրենքն ընդունելուց հետո պատգամավորները պատրաստվում են անձամբ այցելել զորամասեր եւ բացատրական աշխատանքներ տանել։ Հույս ունեմ մենք առաջի քայլը կանենք միասին հետագա մնացած քայլերը անելու համար այս իսկապես բանակում ինքնասպանությունները
մեր բանակում համաձայն են պարոն Քոչարյան, չպիտի լինի զինվոր, որը ինքը իր վրա կրակի։ Կառավարությունը նոր օրենսդրական նախաձեռնությամբ ցանկանում է աշխարհի ցանկացած նորուղությամբ թռիչքներ սկսող ավիաընկերություններին ազատել օդի 10,000 դրամ տուրքից, առաջին թռիչքի մեկնարկից սկսած և միայն տվյալ ուղղության համար։ Բարգավաճ Հայաստանի պատգամավորները կարծում են, նախագիծը անհավասար պայմաններ է ստեղծելու։ Եթե Կալուգան ինքը որպես հանդես է գալի փոխադրող կողմ ընդունենք Մոսկվային արակից, հավատացեք, այդ հոսք չի ավելանում։ Հոսքի տեղափոխումը նոր ուղղության վրա դա նոր ուղևոր չի, այլ Ա-կետից թռնող ուղևորը այս անգամ կթռնի Բ-կետից, դա նոր ուղևորը անվանակոչել չի կարելի, սա ուղղակի ձեզի մասնագիտական մոտեցում։ Ազգային ժողովի օրակարգը դեռ չի սպառվել։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։